գույք թվարկեմ, եկեղեցիներից բացի, որ այդ շինություններ կան, որոնք եկեղեցիներից բացի։ Ես նույնիսկ գյուղեր եմ ասել, 5 գյուղ, 5 գյուղ ողջ տարածք, հողատարածքներով պատկանել է այ եկեղեցուն։ Որոնք են ասել։ Բաղաշապատ, Ուրիմա քաղաքի, Եղվարդ, Ուրիմա քաղաքի, Մուղնի, Օշական և Մաստարա։ Սրբազան Նիկոլ Փաշինյանն ասում է, մենք գյուղերը հետ չենք ուզում։ Ինչ ասենք, ասված եսին, բայց գոնե իմացեք, որ բռնա գյուղավել եք և կարող եք դրա դիմաց փոխադրություն տալ։ Մենք ինչ ասում ենք, որ կադաստրային ձգայականները, որ տվել եք մարդկանց, հազարավոր, տասնյակ հազարավոր մարդկանց, չերյալ հայտարարել, չէ, դինեսն է, բոլորը, ազգն եք, ձերն է, այս ժողովրդին է, ադենադարանը, այս ժողովրդին է։ Սրբազան Նիկոլ Փաշինյանն ասում է, որ այս չակնկալիքների շարժումը տանելու է նրան, որ ունենանք չպետություն, չինքն իշխանություն, չանկախություն։ Արդեն ունենք չպետություն, չանկախություն, չինքն իշխանություն, չինքն իշխանություն, իր շնորհիվ։ Ասում է, այնպես եք ուզում անել, որ Երևանի կենտրոնում սրճարանում նստած մարդիկ երազեն Կարսի մասին, բայց չունենան իրական Հայաստան, Զանգելանի մասին կապանում երազեն։ Ձեզ չմեկնաբանելու մի տխմարություն։ Բայց ձեզ օրինակ քննադատում են իշխանական պատգամավորները սուր ելույթի, սուր բառամթերքի համար, ասում են եկեղեցի պիտի հաշտության դեր, մերանի դեր կատարի, ոչ թե առատումն ընդունի։ Ի՞նչ փոքր չեմ քննարկում։ Ես ինքնուրույն քննարկում եմ այլ Արցախի կորուստ, հայրենիք կորուստ, պատճառները, թե չէ իրենց ասացականից, հավին չի մրսում։ Ժամանակավոր իշխանություն են գնալու են ձեր կարծիքով։ Ժամանակավոր իշխանություն ժամանակավոր։ Միակ իշխանություն է Աստծո իշխանություն։ Երկրի վրա արդայվում է ում կողմից եկեղեցի։ Միակ հավիտենական իշխանություն ես եկել Սա պատիժ է, մեր մեղկերի համար, ես իշխանություն պատիժ է, մեր մեղկերի համար, այլ աստուծ է, ասկանց պատիժում է սրանցով, մեզ, իվա մենք էլ հավակում ենք, ասմենք դրողում, եկեք մեղայի է, համաշխարեք, ներողությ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 ու Շնորհակալություն, Սրբազան ձեր պրովոկացիան չէր։